Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը մեծ ակնարձանքով հյուրընկալեց 90-ամյա Արտուշ Պապիկին, ով հենց 3 է տոնել ծննդյան 90-ամյակը։ Պատկառելի այս տարիքին էլ Պապիկը նույն ակտիվությամբ ու ավյունով է լցված։ Երբ որ կենսագրականդ ուսումնասիրեցի, լուրջ ճանապարհ ես անցել, շատ երկար տարիներ ղեկավարելով նաև կոշիկի ֆաբրիկաները, եւ այնտեղ մի հատ հետաքրքիր տվյալ կար, որ գիտեմ, ինչ որ 300 զույգ կոշիկ են արդադրել, դու քնացել ես կարծեմ 3-րդ կոշիկի կործանը, եւ այնտեղ դարձել ես 8000 զույգ։ 156, միջևից է, ճիշտ ասած, հետագայում նաև ձեր աշխատանքները տարբեր ոլորտներում, ձեր մասնակցությունը նաև պատերազմական գործողություններին, ձեր նաև լուման դրած շատ կարևոր է։ Գյումրու մասից միավորման կոշիկի ֆաբրիկայում աշխատած տարիներին ոչ միայն նպաստել է արտադրանքի ծավալի ավելացմանը, այլև աշխատակիցների թվի աճին 200-ից հասցնելով 1450-ի։ Տարբեր հարցերով շփվել ենք, միշտ կայուն դոգման համար իրախոսքի դերը ու վիլիսով միշտ այդպես կգիմ ձեզ տեսնենք առողջ ամբորձան մեր օրդերներից։ Ես լինելով հայերական պատերազմի վետերան չեմ կարող շիշել, մեծել ենք հայերական պատերազմի 4 մարշը, մի ադմիրալ, 4 ֆունդր ադմիրալ, Հայաստանը տվել է 87 գեներալ, Կովկասի 3 հանրապետությունները 7 գեներալ է չեն տվել։ Արտուշ Տոնոյանը հայրենական պատերազմի քաջ զինվոր է եղել, նաև Հայաստանի Հանրապետության պատվավոր որսորդ է։ Ունեցած նախկին պարգևներին 2014 թվականին ավելացել է նաև Գյումրու երախտավորի կոչումը, իսկ այսօր գյումրեցի վետերանը պարգևատրվեց Գյումրու համայնքի ոսկե հուշամեդալով։ Կիմայի Շատյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։